Սիրելի իմ ժողովուրդ, իսկ գիտեք, որ հաճախ, երբ ստամոքսում հելիկոբակտեր է լինում, երբ կանացի օրգաններում կամ նույնիսկ տղամարդու օրգաններում վարակներ է լինում, միկրոբներ, վիրուսներ, դա անդրադառնում է և ուղիղ կապ ունի ուռուցքային հիվանդությունների հետ։ Ստուգե՞լ եք։ Ստուգե՞լ եք ձեր կանացի օրգանները։ Ստուգե՞լ եք ձեր ստամոքսը, որովհետև աղեստամոքսային տրակտի համար հետագայում նա կարող է ուռուցք առաջացնել, նույնը մեր կանացի օրգաններում։ Սիրելիներս, հետևեք ձեզ, շատ եմ խնդրում, ուռուցքային հիվանդությունները չափից ավելի, ես չպետք է ասեմ, դուք ինքներդ եք տեսնում, ավելացել է մի այլ կերպի։ Դա և օդից է, և սննդից է, և իհարկե ոչ ճիշտ ապրելակերպից է։ Հետազոտեք ձեր կանացի օրգանները, որովհետև երբ որ արդեն լուռ ու մունջ չորրորդ ստադիա է հասնում, նոր արդեն այդ ահավոր զզվելի հիվանդությունը նոր տալիս է նշան և ահազանգ։ Սիրելիներս, հետազոտեք ձեզ, հետազոտեք ձեր ամբողջ օրգան համակարգերը, որովհետև եթե դուք ձեզ չսիրեք, ո՞վ է ձեզ սիրելու։ Դրա համար զանգահարեք 010 500 560։